Արտուր Միրզանը գրում է. Խասարմի փլուզումից հետո 15 հանրապետությունները ՄԵԿՄԵՍի հետ վեց ձեռք բերեցին անկախություն։ Ու եթե այսօր տեսնենք թե որ երկրներն են այս 30 եւ ավելի տարիների ընթացքում ավելի զարգացել, միանշանակ անզեն աչքով երևում է, որ դա Մերձբալթյան երկրներն են։ Իդեպ, դրանք այն երկրներն են, որոնք խասարմի փլուզումից հետո իրենց կապերը խզացին Ռուսաստանի հետ եւ միанկամից ինտեգրվել են Եվրոպա։ Ճիգիտեմ, թե որքանով է երկրների զարգացմանը նպաստում Եվրոպան, բայց հաստատ գիտեմ, որ երկրների զարգացմանը շատ է հնարանում Ռուսաստանը։ Մի քանիսի համար ստեղծում է լարվածություն ու պատերազմ, որը բەسի բայն նրանց ղախման մեջ՝ պահպանիր ցենքի բանջարք այդ երկրների համար։ Այդ երկրներուն պահպանիր վերասկողությունը։ Մյուսների, որոնք վերահիշել երեք պետությունների նման ցանկանում են ինտեգրվել Եվրոպա, հենց ինքննիան միջականորեն պատերազմում։ Բնականաբար պատերազմող երկրներում էլ չի կարող զգալ զարգացում գրանցվել։ Իսկ մնացած 7 եր նական երկրներ են, որոնք երբեք չեն կարողացել լիարժեք անկախանալ։ Հետաքրքիրն այն է, որ Ռուսաստանը հարուստ է բոլոր են քիմիական տարերով, որոնք հայտնի են մես Менդելևի պարբերական համակարգից, ինչպես նաև բոլոր բնական ռեսուրսներով։ Սակայն իր զարգացվածությամբ զիջում է այնտեղի փոքր պետություններին, ինչպիսիք են Բելգիան, Շվեյցարիան, Սինգապուրը եւ գրեթե բոլոր եվրոպական երկրները։ Այսքանը դիտարկելուց հետո հարց է առաջանում. ինչն է ստիպել այն երկրներին՝ ընդառնվել ռուսական սապոկից։ Եթե ոչ տվյալ երկրների պետական շահերը հակոբ բադելյանը գրում է ինչից են խոսում երբ պատրաստող պետությունում հնարավոր եղել այնպեսի սեรียալ ասվածի գոյությունը ինչպես banamակում կոչվածներ ëntվորում պատկերի ամբողջ تشշվարությունը այն է որ այն գործնականում արտացոլում է իրականությունը գոնե մի, մի ահրելի մասով բայց պետությունը պետական քաղաքականությունը պետք է դներ հենց այդ իրականությունը որակապես փոխելու նպատակ եւ հերոսի արտադրանքը դա պետք է լիներ նա անելու միջոցներից մեկը եւ ça արդեն վերաբերում է բոլոր ոլորտների կամ ժանրերի սեรียալներին կամ sitcom ասվածներին Բոլոր քննարար զույգին 2-11 չեն իղել այլ բան, քան կարոշ չա մշակութային դիվերսիա Հայաստանի դեմ, բայց այնու չկար այդ նպատակը եւ դրան նողvast ժանքերը, եթե համառոտ, ապա որովհետեւ չկար համառժեք մտածողության, արժեւ մկարկի եւ ворակների կրող վերնախավ։ Հայաստանը ավելի քան 4-րդ դար կարաբաթց վերնախավի ալվակական նկարագիրը մոնումենտի կտրած անտարի տեղում տեղիակների անտարն է։ Ֆորնեսը լուսումը գործնականում կա դրա փնտրտուկ Հայաստանում կա Հայաստանում այն ֆինանսատնտեսական մեխանիզմը որը թույլ կտա ապահովել ոլորտի voraqakan վերափոխումը որը ոչ թե սերիալների նման բարձունակել կլինի դրան կացնող հատելու դրամաբանության լուսումը ի վերջո պետք է հաշվի առնենք որ գործունենք հանդրեն կյանքի բազմակողմ մեծ ինդուստրիայի հետ որը պետք է պահպանել մի շարք նկատառումներից եւ անհրաժեշտություններից ելնելով բարձրապես հիմնովին փոխել voraqը որ ռազմավարական նշանակություն ունի իր տեսական քաղաքականություն edge գրում է Ղարաբաղի համար ճաստական անկախություն եւ բնակչության անվտանգ գոյատևման իրաշղիկներ հնարավոր կլիներ ապահովել 3-4 տարի առաջ 1997-98 թվականներին։ Գուցե ավելի վաղ, քանի դեռ Կասպյանի նավթի արդյունահանման եւ տեղափոխման միջազգային ծրագրերը նախնական փուլում էին եւ Ադրբեջանը սուր կարիք ուներ արևմտյան այն միլիարդավոր դոլարների, որ ներդրվեցին ֆնդեսցիան մեջ վերջին տարիներին։ Հիմա այդ միլիարդները ներդրված են էներգագիտների նախագծերը հաստատված Ռուսաստանը ազատվել է Չեչնիայի կոմպլեքսից Նաֆտիգների աներևակայելի թվի շքիշնոլիվ ռուսական կառավարությունը աշխատավարձ է տալիս ժողովրդին եւ զորքին եւ հնարավոր է դարձել դեր խաղալ Կովկասում հետեւաբար Ադրբեջանը որոβեզիջման գնալու անրաժտություն արևած չունի Անզիջում բախտա խնդիրների բանակցությունների սաբոտաժը սկսած 94 թվականից դրան հաջորդած հեղաշրջումը եւ վարած ազգային քաղաքականությունը այս տարիներին ցարայեցին բացառապես Ադրբեջանի եւ Ռուսաստանի ազգային շահերին։ Ինչ գնահատական տալ այս ամենին՝ դավաճանություն, հայրենադավություն, հանցագործություն, ուրացություն։ Ոչ մի բնորոշում եւ բոլորը միասին վերծրած չեն արտահայտում երիւութի էությունը Վանո Սիրադեգյան Պարիտետի ժամը 3 Владивосток-ում անցկացվող բազմամբևեր աշխարհի ճանապարհին թեմայով Օրևելյան տնտեսական 7-րդ համաժողովի շրջանակում տեղի ունացել է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշնյանի եւ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հանդիպումը։ Իր խոսքում ՌԴ նախագահը մասնավորապես նշել է. «Հարգելի Նիկոլ ովովայ, մենք զսեսդ մշտական գապի մեջ ենք, կանոնավոր հանդիպումներ»։ Ռուսաստազորութներ ընդցի կարდიական հարցերի շուրջ, բայց այնու ամենայնիվ, այսօր անձնապես հանդիպելով ձեզ կարևոր եմ համարում հի ների յաթուսունամյակը, Հիմնարար Պայմանագրի Տնօրգման 25-ամյակը։ Մեր հարաբերությունները զարգանում են բոլոր ուղղություններով։ Մենք աշխատում ենք մեր գազագերպություններում եւ տնտեսական գազագերպությունում եւ Հապկոմ։ Նկատի ունեմ անվտանգություն եւ քայնյունության ապահովմանը։ Մոտ ապագայում դուք պլանավորում եք լինել նաեւ Ուզբեկստանում կայնալիք Շանհայի համագործակցության գազագերպության շրջանակում նախատեսվող միջոցառումներին, որտեղ հնարավորություն կլինի եւս մեկ անգամ հանդիպել եւ գործընկերների հետ բանակցել։ Երկրորդ ամենազգային հարցերից մեկը վերաբերվում է Լեռնային Ղարաբաղի շուրջ անվտանգության ապահովման հետ կապված իրավիճակին։ Մենք դրա շուրջ մշտապես դեզետ խոսում ենք, մշտապես կապի մեջ ենք։ Եվ ես ուրախ եմ, Ռուսաստան ծրայցի ընդհացքում Վլադիվոստոկում տնտեսական ֆորմի շրջանակում զրուցել այս բոլոր թեմաների շուրջ։ Շատ շնորհակալ եմ, որ հրավերն ընդունել եք եւ այցելել եք Վլադիվաստոկում տնտեսական ֆորումին։ Ի դեռին վարչապետ Նիկոլ Փաշնյանն ասել է. շատ շնորհակալ եմ Վլադիմիր Վլադիմիրի։ Տուլտովը ինձ մի անգամ շնորհակալություն հայտնել ձեզ արևելյան տնտեսական ֆորումին մասնակցելու հրավերի համար։ Այն կեցածած ֆորումն իսկ դուր եկել։ Տպավորված եմ Վլադիվաստոկով։ Ի հանալի վայդը։ Ուսումնում, որ դեռ առթներ կլինեն այցելել ոչ միայն աշխատանքային նպատակներով, այլ նաեւ այլ առթներով։ Իհարկե, ինչպես դուք արդեն նշեցիք, ընթացիկ տարին շատ կարևոր տարի է մեր հարաբերությունների համար։ Կնկատում եմ եւ Հապկի եւ մեր երկող մարաբերությունների հետ կապված օբելյանները։ Ռուսաստանը հանդեսանում է Հայաստանի Հանրապետության ամենամեծ գործընկերն ու ռազմավարական դաշնակիցը։ Եվ հատկապես այդ բարդ ժամանակներում շատ կարևոր են մշտական շփումները եւ դիրքորոշումների հստակեցումները։ Մեր երկրի դիվատրատենտական հարաբերություններին վերաբերող հարցերը նույնպես ավանդական բնույթ են կրում։ Շատ ուրախալի է, որ այդ համավարական շրջանում մեր առերկրատենտական հարաբերությունները ոչ միայն կանգնվել են այլ նաև որոշակի նոր դրական զարգացումներ կան որոնց մասին մենք խոսացինք ֆորումի ժամանակ իհարկե մեր հարաբերությունների օրակարգը շատ հագեցած է եւ ես ցստահեմ որ այսօր նույնպես կստանանք բովանդակալից եւ հագեցած ծրույց եւս մեկ անգամ շնորհակալություն ջերմ ընդունելության համար Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայպերդողանը մեղադրում է արևմուտքին ռուսաստանի նկատմամբ սադրանքների վրա հիմնված քաղաքականության մեջ այս մասին ես թուրքական լրատվամիջոցների հայտարարել է Թուրքիայի նախագահ Սերբիայի նախագահի հետ Բելգ ամուլի ասոլիս ես հստակ կարող եմ ասել որ չեմ կարծում որ արևմուտքի մտեցումը ճիշտ է քանի որ արևմուտքը վարում է սադրանքների վրա հիմնված քաղաքականություն ասել է երդողանը երդողանի խոսքով ռուսաստանի եւ ուկրաինայի միջև պատերազմը շուտով չի ավարտվի ռուսաստանը ճիշտ քչ գնահատողներին կասեմ սխալ կանում, են խանում ռուսաստանն երկիրը չէ որը կարելի է դերագնահատել ասել է թուրքիայի նախագահը Միևնույն ժամանակ Էրդողանի եւս մեկ անգամ հաստատել է Ռուսաստանի եւ Ուկրաինայի միջև հակամարտությունը լուծելու Անկարայի հավասարակշռված քաղաքականությունը։ Թուրքիան դիմադիր լավ կուսակցության առաջնորդ Մերալա Աքշեները հայտարարել է երկրից փախստականների աստիճանական վտարման ծրագրի մասին մինչև 2026 թվականը։ Իդեալույթום ակշները ներկայից Թուրքիա նախանոց է անվանել փախստականների համար եւ հավելել, որ պատրաստ է հանդիպել Սիրիայի նախագահ Bashar al-Assad-ի հետ Թուրքիա փախստակաների խնդիրը լուծելու համար։ Առաջարկվող անդիմադիր քուսացության ծրագիրը նախանշում է միջარակ միջոցառումներ, այդ թվում փախստակաների եւ միգրանտների գույքի բռնագրավումը հուսակության ծրագրով Սիրիացի փախստականներին նույնպես կարկելվի մուտք հանրային հայգիներ եւ լոգապետ։ Ուկրաինայի պաշտպանության նախարարությունը տեղեկացնում է՝ մարտերն ընդանում են առաջնագծի ողջ երկայնքով։ Ուկրաինայի զինված ուժերը որոշակի հաջողություններ ունեն։ Այս մասին ասել է Ուկրաինայի պաշտանութեան փոխնախարարը՝ ըստ Մալյարի, Ուկրաինայում 1300 կիլոմետր ակտիվ ռազմական գործողություններ են, բայց ընդհանուր ռազմամթերք ռազմաճակատի գիծը 2500 կիլոմետր երկարություն ունի։ Այս սписով ակտիվ ռազմական գործողությունները ընդնանում այս բոլոր 1300 կիլոմետրի վրա։ Այսինքն կարիք չկա առանձնացնել որևէ առանձին շրջան, քանի որ ռազմական գործողություններըն ընդանում ամենուր։ Այո, մենք ունենք որոշակի հաջողություններ։ Մենք զսպել են Թշնամուն Ուկրաինայի պաշտպանության փոխնախարարը քաղաքացիներին կոչի արել, պահպանել որոշակի աջակցողական ղարքապահություն, քանի որ զինված ուժերին երբեմն անհրաժեշտ է տեղեկատվական լրրություն։